Կյանքի կարևորագույն իրադարձություններն անմոռաց և տպավորիչ դարձնելու համար պետք է ընտրել ճիշտ միջավայր։ Սաֆիսա ռեստորանային համալիրը եկել է լրացնելու ձեր հիշարժան պահերի ողջ փայլն ու շքեղությունը։ Նրբաճաշակության, գեղեցկության, հարմարավետության և բարձրակարգ սպասարկման բացառիկ համադրությամբ ռեստորանային համալիրն իջ դռներն է բացում բոլոր նրանց առջև, ովքեր կարևորում են անկրկնելի ակնթարթների ստեղծման առանձնահատուկ մոտեցումը։ Համեցեք Սաֆիսա ռեստորանային համալիր միասին ճախրելու սիրո և երջանկության մթնոլորտում։